Հետո ապլի գծտի։ Ես կարծում եմ, որ արդեն արդագարկ իրավիճակի մեջ ապրում ենք, իրավական, սոցիալ-տնտեսական, գնաճ, աղքատություն, ժողովրդի անարդարացված անիրավիճակ, և անհրաժեշտ է, որ այս ձայնը վերաթարցվի ժողովրդին, որ ժողովուրդը հնարավորություն ունենա վերջապես 1995 թվականից այս կողմ առաջի անգամ որոշել իր իշխանության խնդիրը, և սա իհարկե նաև անդրադարձունի արդակին քաղաքականության, արցախյան հիմնահարցի, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների վրա, ամեն ինչի հետ կապված է, անհրաժեշտ է առաջի հերթին, որ գործող իշխանությունները արդագարկ լուծումներ արդեն որոշեն սեփական զրգանքների միջոցով այս արդագարկ իրավիճակին։ Ես փորձել եմ, որպես մի հայ մարդ, ցույց տալ, որ այս իրավիճակում միայն թեգուս համեղ զրգանքների միջոցով կարելի է հասնել նպատակի, և մեր նպատակը իրավադիրությունն է, մեր երկրում հայ մարդու ազատությունը և արժանապատվությունը։ Ինձ չեմ որոշել, ոչ չեմ սահմանել։ Այսինքն ինչ պետք է լինի, որ դուք ասեք դա հացադուլ։ Ես ոչ մի բան չեմ ասելու, ես հույս եմ դածելու, որ առաջիկա ժամանակահատվածում մենք կտեսնենք մեր այս արդագարկ իրավիճակի adekvat արդագարկ լուծումներ, եւ այլ ոչ, ժամգը, որքան ասված դա, որքան իմ մարմինը թույլ դա, եթե դրանք երկու տարբեր ժամգետներ լինեն։